Սահմանադրական բարեփոխումների հանրային քննարկումներ նորերս երկարաձգվեցին առնվազն 3 ամսով։ Ազատության հետ զրույցում ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանն ասաց այդ ընթացքում, թե հիմնական տեքստը որոշակի կդառնա, թե հասարակության գնահատականը։ Մտածում է հետևյալներ, առաջարկությունը նաև մեզանից է գալիս, որպեսի քննարկումները տեղափոխվեն նաև մարզեր։ Իշխանությունը սահմանադրական բարեփոխումների հանրաքվեն ծրագրում է անցկացնել մինչև 2016 թվականի սկիզբ։ Հայեցակարգի նախագծի նախնական տարբերակը ներկայացվեց այս տարվա ապրիլին։ Առաջարկ հնչեց անցում կատարել կառավարման խորհրդի հանրական մոդելի և 100%-անոց համամասնական ընտրակարգի։ Վերջին տարիներին ընտրական համակարգի փոփոխության մեծամասնականը վերացնելու նախաձեռնություններով բազմիցս հանդես եկած ազգային ժողովի ոչ իշխանական ուժերը, սակայն սահմանադրական բարեփոխումներ անելու իշխանության բարի նպատակներին այդպես էլ չհավատացին։ Ոչ իշխանական քարյակից միայն դաշնակցությունը ողջունեց իշխանության նախաձեռնությունը։ Ժառանգություն կուսակցության քարտուղար Ստեփան Սաֆարյանը կարծում է, սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի քննարկումները երկարաձգելու պատճառները իշխանությունը անկեղծ չի ներկայացնում։ Ժամկետներ փոխելը նախ և առաջ հասարակական հետաքրքրության պակասով, նաև քաղաքական ուժերի քննադատական կեցվածքով էր պայմանավորված։ Գիտակցում եմ, որ շուտափույթ և առանց հասարակության ներգրավվածության փակել այս էջը որպես հանրային լայն քննարկումների փուլ թերևս վտանգավոր կարող է լինել։ Սաֆարյանը կարևոր է համարում, որ ընդդիմադիրները կուլ չտան իշխանության խայծը։ Իշխանության կողմից առաջարկված բազմաթիվ գաղափարներ կարող են ուղղակի խայծ լինել ընդդիմադիր կուսակցություններին պրոցեսի մեջ ներգրավելու համար, ինչը ամենևին չի նշանակում, թե օրինակ եթե հանրապետական կուսակցությունը ասել է, որ օրինակ բարեփոխումների արդյունքում 100%-անոց համապատասխան դրակարգ են անցնելու, դա այդպես էլ լինելու է։ Ազգային ժողովի 131 տեղից 41-ը զբաղեցնում են մեծամասնականով, մարզերից ընտրված պատգամավորները 90-ը համամասնական ցուցակներում ընդգրկվածները։ Ստեփան Սաֆարյանը խիստ կասկածում է, որ մեծամասնականով ընտրված իշխանական պատգամավորները թույլ կտան համակարգի փոփոխություն։ Չի բացառում, որ խավը իր լոբինգով բերի և կանգնեցնի նրա վրա, որ կանգ առնեն ինչ-որ մի միջանկյալ թվի, ասենք 41-ը դառնա 31։ Ազատության հետ զրույցում գյումրեցի Սուքիա Սավետիսյանը չթաքցրեց, ինքը դեմ է մեծամասնականը վերացնելու։ Տարիներ շարունակ կամաց-կամաց մեծամասնական, ուրեմն հրատարակների թիվը պարզացրել ենք և ի վերջո եկի հասել ենք 41-ի, մի գուցե հետագայում նաև այդ 41-ի մեջ շատ չնչին, ասենք մի 10-20%-ով պարզացրեցվի, բայց ընդհանրապես անցնել 100% համամասնականին, ես դեմ եմ։ Մամվել Բադեյանն ազգային ժողովի պատգամավորը ընտրվել Գեղարքունիքի թիվ 22 ընտրատարածքից, բայց երևանցի է։ Համամասնական կամ մեծամասնական ընտրակարգը ոչինչ չի որոշում։ Կարելի է ունենալ 100%-անոց համամասնական ազգային ժողով, խիստ կոռումպացված և ընդհակառակը։ Այստեղ խնդիրը գլխաքանակի մեջ չի, այնպես որ այդ խոսակցությունները ընտրակարգի փոփոխության մասին անում են այն մարդիկ, ովքեր փորձում են քաղաքական դիվիդենդներ շահել։ Որքան էլ իշխանությունը ռեսուրսներ ունենա այդ հանրաքվեն կեղծիքներով կազմակերպելու, ինչպես որ դա արեց Լևոն Տեր-Պետրոսյանը 95 թվականին կամ Ռոբերտ Քոչյանը 2005 թվականին, միևնույնն է, դա չի տա այն ակնկալվող արդյունքը, ինչ սպասվում է։ Գալուստ Սահակյանից հետաքրքրվեցի, հնարավոր է սահմանադրական բարեփոխումների հանրաքվե ընդհանրապես չանցկացնեն։ Ես կարծում եմ, դա հարված կլինի ընդհանուր այն բարեփոխումների, որոնց պահանջագիրը ներկայացնում թե հասարակությունը, թե ընդդիմությունը։